Եվ այսպես մամուլում տարածվել են սարսափելի տեղեկություններ, որոնք պայթեցրեցին ողջ լրատվական դաշտը։ Ուշադրություն սիրելի հայրենակիցներ, պարզվում է, որ Հայաստանի Հանրապետությունում նախկին կամ միգուցե նաև ներկա օլիգարխները աչքի են ընկել ոչ միայն իրենց ունեցվածքով, շքեղ մեքենաներով, շքեղ տներով, ահռելի փողերով, գործարաններով ու բիզնեսներով, այլ նաև աչքի են ընկել մի շատ հայկական լսարանի համար շատ խոր թվացող այսպիսի մի բան, որ կարելի է օտար երկրներից, աֆրիկական պետություններից Հայաստան բերել սևամորթ տղամարդկանց և կանաց և նրանց աշխատեցնել իրենց դղյակներում որպես սպասավորներ։ Եվ ոչ միայն բերել են սևամորթներ, այլ օտար ազգի մի շարք պատրաստված սպասավորներ, որոնք պետք է աշխատեին իրենց տներում։ Փաստացի սրանք չեն վստահել հայերին, քանի որ հայերը իրենց մասին գիտեն ամեն ինչ, գիտեն ում տանն են աշխատում, գիտեն այդ մարդը որտեղից է այդքան փողերը դիզել, և բնականաբար հայերի հետ հեշտ աշխատել չէր լինելու, վախները լինելու էր իրենց սրտում։ Օտար երկրներից սպասավորներ են, այսպես ասած, ներմուծել Հայաստանի Հանրապետություն և տարել իրենց դղյակներում, միգուցե նաև բիզնեսներում աշխատեցրել, և սրա մասին ոչ ոք չի իմացել։ Իհարկե այստեղ չկա հանցակազմ, մարդիկ ուզեցել են աշխատողներ բերել են Հայաստանում, աշխատեցրել են, բայց այստեղ այլ ավելի լուրջ հարց, որ Հայաստանի Հանրապետությունում շեյխեր չեն ապրում, հնդիկ միլիարդատերեր չեն ապրում, և Հայաստանը այդքան էլ զարգացած ու այդքան էլ հարուստ երկիր չէ, որ մարդիկ կարող են իրենց թույլ տալ ոչ թե պահել սպասավոր 1-2-3, այլ պահել սպասավորների մեծ բանակ, և այդ բանակը բերել օտար երկրներից այստեղ աշխատեցնելու համար։ Օրինակ, մենք չգիտենք, ովքեր են այսօր աշխատում այն շքեղ դղյակներում, որոնց մասին լեգենդներ են պատմվում, որոնց մեծամասնությունը գտնվում է անօրինական դաշտում, կառուցվել է ապօրինաբար, և շատերն էլ կառուցվել են Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն թալանելով, գրբելով, և այս մարդկանց համար այո ձեռնտու չէր պահել հայ աշխատողներ, և իրենց ներմուծած այդ սևամորթներին իրենց ցանկացած ձևով դաստիարակել են, որոշներին սովորեցրել են հայերեն, որպեսզի շփումը ավելի լավ ստացվի գործատուի և աշխատողի միջև, ստացել են բավականին լավ արդյունք։ Էժան աշխատուշ, քիչ խոսացող, քիչ հարցեր տվող, իրենց մասին ընդհանրապես որևէ բան չիմացող, այսպես ասած, շարից և փորձանքից հեռու են իրենք գտնվել, և տեղեկություններ են տարածվում նաև այն մասին, որ ոչ միայն սպասավորները, այլ նաև իրենց թիկնազորի անդամները օտար ազգի մարդիկ են, պրոֆեսիոնալ պատրաստություն տեսած անձնավորություններ, որոնք այսօր ապահովում են մի շարք օլիգարխների անվտանգություն։ Եվ այս սարսափելի տեղեկությունները շոկի են ենթարկել մեր հանրությանը, որևէ մեկը չէր սպասում նմանատիպ տեղեկության։ Մենք հավատում ենք իրենց ահռելի կարողությանը, բայց չենք կարող պատկերացնել, որ բանը հասել է անցնել իրենց ճոխությամբ Դուբայի շեյխերից և աշխարհում գտնվելիք մի շարք միլիարդատերերից, որոնց մասին նաև նկարահանվում էր ֆիլմեր։ Իսկ ինչը վերաբերվում է այս խղճուկ երկրում նմանատիպ ճոխությունների, նմանատիպ կարողության և այն էլ քաղաքական գործիչների մոտ, սա սարսափելի տեղեկություն է, ինչպես կարող է սովորական քաղաքական գործիչը ունենալ այսպիսի ահռելի ունեցվածք, շքեղ դղյակներ, շքեղ մեքենաներ, երկրում առաջնային շրջան առությունը ունեցող բիզնեսներ, և բանը հասնի օտար երկրներից պատրաստություն տեսած հատուկ սպասավորներին և թիկնազորի անդամներին։ Եվ այս հարցով պետք է զբաղվեն երկրի իրավապահ մարմինները, քանի որ առաջին հերթին պետք է բացահայտվի իրականությունը, որ օլիգարխի, որ հայտնի գործարարի, նախկին իշխանավորի տանը, ով է աշխատում, արդյոք օրինական է, իսկ եթե բացահայտվի նման բան, որ մարդիկ են բերվել օտար երկրներից իրենց մոտ աշխատելու, ապա այստեղ պետք է բացահայտվի արդյոք այստեղ կան տրաֆիկինգի ռիսկեր, թե ոչ, քանի որ այս մարդկանցից սպասելի է նաև տրաֆիկինգի գոյությանը։ Սրանք են մարդիկ են, որ կարող են զինվորի հաց ուտել, իրենց մասին վատ կարծիք ունեցող մարդկանց վզից շղթաները կապել և շամպես քաշ տալ
այստեղից այնտեղ։ Սրանք ամենաստրկատիրական հնագույն ոճին են պատկանում, ինչպես որ Հայաստանն են պահել այդ հնագույն ստրկատիրական ոճի տակ։ Եվ այսպես Նիկոլ Փաշինյանը 3 ուղիղ եթերի ընթացքում արտահայտեց այնպիսի մտքեր, այնպիսի կոչերով հանդես եկավ, որ դրանից հետո կոտրվեցին մի շարք մարդկանց ողնաշարներ, եւ այդ մարդիկ վնգստալով ուղղակի փախան իրենց բները։ Եվ այսպես ինչի մասին է խոսքը։ Խոսքը նրա մասին է, որ Նիկոլ Փաշինյանը շեշտեց հստակ քայլեր, որոնցից կարող են ակտիվանալ հակահեղափոխական խմբավորումը։ Այդ քայլերից առաջնայինը բռնագանձել ապօրինի գույքը եւ այսպես մի շարք դղյակներ ենթակայեն բռնագանձման։ Երկրորդ նախագահին չկարողացավ անգամ փրկել վեհապարը, որը կարող էր ևս կատաղության հասցնել երկրորդ նախագահի համակիժներին, աջակիցներին։ Նիկոլ Փաշինյանի վերջերս հստակ տրված հրամանով իրավապահ համակարգը սկսել է ել ավելի արագ գործել եւ էֆեկտիվ աշխատանքի շնորհիվ մի շարք քրեական գործեր շարունակել են բացահայտվել եւ ըստ այդ բացահայտված քրեական գործերի մի շարք կոռուպցիոներներ կարող են հայտնվել պատասխանատվության առջեւ եւ երկրի սթալանված փողերը կարող է շատ արագ վերադարձվել պետությանը։ Իսկ պատճառով այսօր Նիկոլ Փաշինյանի անձի դեմ հարցակումները շատ նորմալ երևույթ է, դա պետք էր լիներ, բայց մենք սա չենք կարողանում հանդուրժել։ Մեր ժողովուրդը չի ուզում, որ այն մարդը, որը իսկապես բոլորս գիտենք մաքուր մարդ է, այն մարդը, որը հոգով սրտով նվիրված է հայրենիքին, ժողովրդին, պետությանը եւ միայն ծառայում է այն բանի համար, որ ժողովրդի ձեռքից հուշ հանի եւ որևէ վնաս չի կարողնա պատճառել պետությանը, մեր սիրտը ցավում է, որ մենք տեսնում ենք այս մարդու հասցեին վատ են արտահայտվում։ Նիկոլ Փաշինյանը այսքան բան անում երկրի պետության համար, Նիկոլ Փաշինյանին փորձում են վնաս պատճառել ու այն մարդիկ, որոնք իսկապես այսօր պետք է լրաց եւ վերընկած լինեին իրենց տեղերում։ Նիկոլ Փաշինյանը խոսեց Թավշի մասին, որ հեղափոխությունը եթե արել ենք Թավշով, եթե որևէ ոստիկանի չենք վնասել, ապա պետք է սա շարունակել։ Այո, պետք է սա շարունակել, բայց դա չի նշանակում, որ մենք թույլ ենք։ Դա չի նշանակում, որ ոմանք օգտվելով Թավշից կարող են նստել այն մարդկանց գլխին, ովքեր իրենց չեն պատժում տարատեսակ այլանդակություններ իրականացնելու համար։ Նիկոլ Փաշինյանը շատ հետաքրքիր միտք հնչեցրեց, ասաց, որ այո, եթե սա լիներ օրինակ նախկինների ժամանակ, հնարավոր էր այդ մարդկանց գլուխը իրենց տեղում չլիներ, բայց չէ որ եղել է հեղափոխություն նրա համար, որ իրավիճակ փոխվի, փոխվի ամեն առումով եւ նաեւ փոխվել է այս առումով։ Եթե Սերժի ժամանակ Սերժի չստացված կադրերը հրապարակողի գլուխը կկտրեին, հիմա նման բան չի կարող լինել։ Այստեղ միակ տհաճությունը նա է, որ ժողովուրդը չի ուզում, որ այն մարդը, որը փրկեց ժողովրդին Սերժի եւ իր կլանի ճիրաններից, այդ մարդուն այսօր վնաս պատճառում։